Մասնակյան 188 հասցեում գտնվող ավետիսյանների տանդերները այսօր սպանությունից 4 տարի անց նորից բացվեցին։ Ընտանիքի ավագ դուստրը Լուսինեն է ամեն ամիս գալիս հայրական տուն։ Այստեղ ամեն ինչ այնպես է, ինչպես 2015-ի հունվարի 12-ին։ Ամանորյա զարդարանքն իր տեղում է, քնչական գործողությունների հետքերը նույնպես։ Փամփուշների թողած հետքերը հիմա էլ կարելի է հաշվել ու պատկերացում կազմել, թե ինչ կրակա հերթ է տեղի ունեցել այս պատերի ներքո։ Ընտանիքի 7 անդամների սպանության մեղավորին պարզելու համար շատ ջանք չգործադրվեց։ Ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայող Վալերի Պերմյակովը դեպքի վայրում էր թողել իր զինվորական հագուստը և պայուսակը, որի վրա նրա անունն էր։ Ընդամենը 1 օր անց նաև ենթադրյալ հանցագործին հայտնաբերեցին Բայանդուրի սահմանապահ ուղեկալում։ Ըստ պաշտոնական տեղեկատվության Պերմյակովին հայտնաբերել էին ռուս սահմանապահները և հանձնել ռազմաբազային։ Սրան հաջորդեցին բողոքի ակցիաները Գյումրիում։ Դրանք մեկ պահանջ ունեին՝ Պերմյակովին հանձնել Հայաստանի իրավապահ մարմիններին։ Իսկ ավետիսյանների հարազատներին մեկ այլ ու ավելի կարևոր հարցը անպատասխան է մինչև հիմա. Ինչու է ռուսական ռազմաբազայի զինծառայողը հասել Մասնիկյան 188 տուն և որն էր սպանության դրդապատճառը։ Ամեն ինչ նույն մնաց է, ինչ որ գիտեն բոլորը, նաև գիտենք մենք, ոչ մի բան չի բացահայտվի, ամեն ինչ նույնն է, ցավը նորից նույնն է, ամեն անգամ այս դուռը բացելուց նույն զգացողություն ունենա։ Նախ ռուսական կայազորային դատարանը քննեց Պերմյակովի դասալքության գործը, զենքով զորամասը ինքնակամ լքելու համար, ինչը հանգեցրել էր հանցագործության, նա դատապարտվեց 10 տարվա ազատազրկման։ 2015 թվականի դեկտեմբերի 18-ին ռազմաբազային նույն դահլիճում արդեն հայկական դատարանը սկսեց ավետիսյանների սպանության գործի քննությունը։ 9 ամիսների ընթացքում բազմաթիվ վկաներ քննվեցին, առաջ քաշվեցին մի շարք հնարավոր դրդապատճառներ։ Պերմյակովը ջուր էր փնտրել ավետիսյանների տանը, կամ նա սատանիստական խմբավորման անդամ է ու սպանությունը կատարել է այդ հողի վրա։ Սրանք ենթադրություններ էին, որոնք դատավարության ընթացքում ոչ հերկվեցին, ոչ էլ հաստատվեցին։ Դատավարություն չի տեղ ունեցել, մենք առաջին պահից չենք հավատացել ամեն ինչին, ուղարկի չգիտեմ խի, ոնց ասած, ինչ որ հույս ունենալով, որ իրոք ճիշտը կբացահայտվի, գնացել են, բայց ոչ մի բան էլ չի բացահայտվի, ոչ մի բան։ Ինչ է պատրաստում էլ անգարկել։ Բողոքարկվել է, հիմա գործը Եվրո դատարանում է։ Եվրադատարանում քննվում է ավետիսյանների իրավահաջորդներին ոչ նյութական վնասի փոխհատուցման պահանջով հայցը։ Հարազատներին գործի մանրամասները հայտնի չեն, ինչպես նաև հայտնի չէ, թե որտեղ է կրում պատիժը Վալերի Պերմյակովը։ Հայկական դատարանը նրան ՑՄ ազատազրկման դատապարտեց։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի 104-րդ ֆազի 2-րդ մասի առաջին 5-րդ ու 3-րդ կետերով նրան դատապարտել ՑՄ ազատազրկման։ Պերմյակովը դատապարտվեց ՑՄ ազատազրկման, բայց քանի որ հայկական կողմին հանձնելու միջնորդությունը չէր բավարարվել, ուրեմն և Պերմյակովի պատժի կրման վայրի հարցը հայ իրավապահների լիազորությունների սահմաններից դուրս էր։ Սպանության 4-րդ տարելիցին ավետիսյանների հարազատները նաև գերեզմաններ են այցելել, ծաղիկներ խոնարել ու խնկարկել։ Ընտանիքի ավագ դուստրը 1 տարեկան իր փոքրիկի հետ էր եկել։ Նա կրում է սպանված տատ ու թոռ Հասմիկ ավետիսյանների անունը։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։